Ամերիկահայ կազմակերպությունները ողջունել են ԱՄՆ նախագահի պաշտոնում Ջո Բայդենի ընտրությունը։ Ամերիկայի հայկական համագումարն ու հայդատի հանձնախումբն առանձին հայտարարություններով պատրաստակամություն են հայտնել աշխատել նոր վարչակազմի հետ, ընդգծելով, որ նախագահ Բայդենը լավատեղյակ է հայկական օրակարգից։ Բայդենը քաչադերյագի Հայաստանի մասին, քաչադերյագի Արցախի մասին իր դասնամյակներու աշխատանքի միջոցով սենատի մեջ, ինչպես նաև որպես փոխնախագահ, պետք է խոստովանին, որ որպես սենատոր շատ ավելի հստակ պայնաբաստ կեցվածքներ բռնած է Հայաստանի և Արցախի վերաբերյալ։ Vice President Biden as a candidate. Եթե նայենք այն դիրքորոշումներին, որոնք հայտնել էր որպես տեկնածու փոխնախագահ Բայդենը հայկական խնդիրների մասին, եւ այն դիրքորոշումներին, որոնք հնչել են Անթոնի Բլինքենի պետքարտուղարի պաշտոնում նշանակման լսումների ժամանակ, ապա կարող ենք տեսնել, որ այս արձագանքները համապատասխանում են հնչեցրած խոստումներին։ Հայոց ցեղասպանության ճանաչումից մինչև Լեռնային Ղարաբաղի հիմնադրի հետ կապված հարցեր, մարդասիրական ու ռազմական օգնություն Հայաստանին ու Ադրբեջանին օգնություն արկելող 907 ենթաբաժնի կիրառում, ամերիկայի կազմակերպությունները բարձրաձայնում են իրենց օրակարգը, հույս հայտնելով, որ նոր վարչակազմը հետևողականորեն կգործի ամերիկայի հայրենի հուզող հարցերում։ Առաջնային խնդիրներից է, սակայն, Լեռնային Ղարաբաղի շուրջ ստեղծված իրավիճակն անցած տարվա պատերազմի արդյունքում, ինչպես նաև Հայաստանի առջև ծառացած անվտանգության ու մարդասիրական բնույթի մարտահրավերները, ամերիկայի կառույցները հորդորում են վարչակազմին վերականգնել ԱՄՆ ակտիվ դերակատարումը Լեռնային Ղարաբաղի հակամարտության խաղաղ կարգավորման հարցում որպես ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահ։ Ռուս ամերիկյան կառավարությունը շատ դարևոր էր գնահատել ԵԱԿ Մինսկի համանախագահության միջոցով, ինչպես նաև աշխատակցելով միջազգային դարմին խաչին հետ, որպես այս ռազմակերիները հայ ռազմակերիները վերադառնան իրենց ընտանիքներում։ Օրերս նոր վարչակազմի պետքարտուղարի տեկնածու Անթոնի Բլինքենը գրավոր անդրադարձել էր Լեռնային Ղարաբաղի հետ կապված շատ խնդիրներին։ Նա հիշեցրել էր, որ նախագահ Բայդենը կողմնակից է ԱՄՆ դիվանագիտական ակտիվ ներգրավվածությանը տևական կարգավորմանը հասնելու համար և շեշտել, իր հաստատման դեպքում նա կխթանի Մինսկի խմբի և դիվանագիտական այլ խողովակների միջոցով ԱՄՆ-ի ակտիվ գործունեությունը Լեռնային Ղարաբաղի հակամարտության խաղաղ կարգավորման հարցում երրորդ կողմերի միջամտությունը կանխելու համար։ Բլինքենը աջակցում է Հայաստանի անվտանգության ժողովրդավարական կառավարման և տնտեսական ոլորտների օգնության տրամադրմանը, կողմնակիցի նաև Ղարաբաղյան ականաձերծման ծրագրի ֆինանսավորմանը։ Հաստատման դեպքում նա պատրաստ է աշխատել Կոնգրեսի և Պաշտպանության նախարարի հետ համատեղ որոշելու Հայաստանի և տարածաշրջանի անվտանգության օգնության մակարդակը։ Մեզ համար հայ ժողովրդի անվտանգությունն ու ապահովությունը առաջնային հարց է։ Պետք է վստահ լինենք, որ մարդասիրական օժանդակությունը հասնում է հայ ժողովրդին և որ իհարկե ԱՄՆ-ն ստանձնում է առաջատարի դերք ԵԱՀԿ Մինսկի խմբի շրջանակներում։ Իրենց հերթին ամերիկահայ շրջանակները շարունակում են մտահոգություն հայտնել Ադրբեջանի տրամադրվող ռազմական օգնության վերաբերյալ, կոչ անելով Բայդենի վարչակազմին դադարեցնել ռազմական օգնությունը Ադրբեջանին և կիրառել Ազատության աջակցության բանաձևի 907 ենթաբաժինը, որով արգելվում է ուղիղ օգնություն Ադրբեջանին, քանի դեռ Բաքուն չի հրաժարվել Լեռնային Ղարաբաղի և Հայաստանի դեմ ուժի կիրառումից։ Ըստ հայդատի հանձնախմբի ներկայացուցիչ Երեսաբեր Չուլջանի, նախագահ Բայդենը Ազատության աջակցության բանաձևի 907 ենթաբաժնի ընդունման աջակիցներից մեկն էր Միացյալ Նահանգների Սենատում։ Այս կապակցության Բլինքենը ներգրավոր արձագանքում ընդգծել էր, որ հաշվի առնելով Լեռնային Ղարաբաղում վերջերս բռնկված ռազմական գործողությունները, նոր վարչակազմը կվերանայի Ադրբեջանի տրամադրվող ռազմական օգնությունը։ Նա չբացառեց 907 ենթաբաժնի չեղարկումից հրաժարումը, եթե հանգամանքները թույլ տան։ Արամ Ավետիսյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։